դուք ունեք այս պահին լաչինի միջանցքը մասամբ է փակ թե ոչ, եւ ինչու ասենք այն ընթացքում, երբ որ լաչինի միջանցքը չփակվեց, այդտեղ փակվեց, այդտեղ հովացման, տակացման կետեր չտեղադրվեց, որտեղ ասենք մարդիկ կհանգստանային, սուրճ կխմեին, կամ օրինակ հեռախոսները կլիցքավորեին, այս երկու հարցերին պատասխանեք։ Որ հատվածի մասին եք խոսում, լաչինի ամբողջ երկայնքով տակացման կետերի։ Ես ինչքանով որ տեղյակ եմ, այնտեղ նաև կա հերթապահություններ Արցախի ներքին գործերի նախարարության աշխատակիցների անցակետներ կան, ներկա պահին ցավոք սրտի դեռ շարունակվում է փակ մնալ։ Ամբողջությամբ, եթե չեմ սխալվում, ու այսքանը։ Բայց երկ կետերը տեղադրվել են իբրեջոսեքով։ Կետերը Հայաստանի Հանրապետության կողմից չեն տեղադրվել, բայց այն քաղաքացիները, որոնք որ մնացել են Գորիսում, իրենց պաշաճ ցուցաբերվում է համապատասխան օգնություն, կամ թե կեցավայրի մասով, թե բժշկական օգնություն եւ թե այլ։ Արցախի ներքին գործերի նախարարությունը տեղադրել է։ Տեղյակ չեմ, ճիշտն ասա, չնայած որ ամենօրյա կապի մեջ եմ իմ գործընկերոջ հետ, ամենօր մենք մի քանի անգամ օրկա որ խոսում ենք հեռախոսով, բայց այդ մասով չունեմ տեղեկություն։ Չէ, տեսեք, այս իշխանությունը իրեն հայտարարել է ժողովրդավարության բաստիոն, թափանցիկություն, բայց կադրային անգամ փոփոխությունների պարագայում չկա այդ հաշվետվությունը հանրության առը։ Ինչու է այս կամային Պաշտոնյան ազատվում աշխատանքից, փոխվարչապետ կրթության նախարար աշխատանքից ազատվեց, ու ոչ մի նորություն, տեղեկություն իրենց աշխատանքում էին թերացել որպես ԿԿ վարչության անդամ, գուցե տեղյակ եք, ինչի համար ազատվեցին այդ մարդիկ աշխատանքից։ Ես տեղյակ չեմ, ես կարծում եմ, որ վարչապետը ունի լիազորություններ նշանակելու եւ ազատելու, բայց հանրային հանրային հաշվետվությունը գուցե եւ ինչ-որ մի պահի լինեն պատասխաններ, կամ առհասարակ փոփոխություններ լինում։ Ոչ, վարչությունում քննարկվում են կուսակցական հարցեր, կուսակցության գործունեության հարցերն են հիմնականում քննարկվում, կազմակերպչական հարցեր եւ նման կադրային հարցեր չի քննարկվել կուսակցությունում։ Մագիստրների հետ քննարկել է, թե որ դեպքում լաչինի միջանցքը կբացվի։ Ադրբեջանը ձեր առաջ, իշխանության առաջ ինչ պայման է դնում եւ ինչու բանակցությունները այսպես արդյունավետ չեն լինում, որտեղ ռուսական կողմը կարծես թե կողմերի վրա է գցում, դուք էլ ռուսական կողմի։ Մենք ոչ մեկի վրա չենք գցում, մենք ընդամենը պայմանագրից բխող կետերն ենք մեջ բերում, եւ ըստ կետերի այնտեղ պարզ է յուրաքանչյուրի անելիքը եւ յուրաքանչյուրի գործառույթը, այսինքն մենք որևէ բան որևէ մեկի վրա ոչ գցում ենք, մեր առջև էլ որևէ պահանջ չի դրվել։ Ընդամենը նշեցինք, որ այսօր էլ կառավարությունը վարչապետը հայտարարեց, որ մենք միջազգային մեծ հնչեղություն ենք տվել այս գործընթացին եւ հետեւողականորեն գնալու ենք նրան, որպեսզի Ադրբեջանը բացի Լաչինի միջանցքը եւ մեր 120 000 հայրենակիցները դուրս գան շրջափակումից։